ապրիլյան քառորդյա պատերազմի հերոսների մասին դեռ շատ են խոսելու։ Այդ երիտասարդ տղաները մեկ օրում դարձան մեր պատմության առասպելածին զավակները։ Նրանք իրենց կիսատ երազանքներով մի նոր կյանքի սկիզբ ավետեցին։ Նրանք եկան ապացուցելու, որ քաջեր միշտ էլ կան, զենք է հարկավոր քաջերի ձեռքին։ Մեր տղաները հավերժական լույսի մեջ անեացան, դառնալով մեր երկնային պահապան հրեշտակները, իսկ մեզ թողնելով խոսքով, երգով խնկարկելու իրենց անուն առանուն։ Սերտով պիտի մտնենք անկողի, Մամջան չտխրես, շատ չմտածես, գրիվ ենք գնում աղբեր սույ։ Ամենից դժվարը տղաների ընտանիքներ այցելելն է, նրանց ծնողների հետ զրուցելը, նրանց հետ վերապրել այն ցավը, որն անուն չունի, որդե կորույս ծնողի համար։ Ֆրանսիայում գործող Բոնո Ղետխուվե ասոցիացիայի ներկայացուցիչները հատուկ հանձնարարականով Հայաստանում էին և այցելեցին հերոս ծնած մայրերին։ Տիկին Ռեքսիմե, մեր ֆրանսիացի հյուրերն են, ուզեցին անձամբ այցելել ձեզ, որպես հերոս ծնած մոր, ուզեցին իրենց խոնարհումը բերել ձեզ։ Մենք բոլորս երախտապարտ ենք այն բոլոր երիտասարդներին, որոնք այս պատմության գնացել են, զոհվել են, իրենց կյանքը նվիրել են բոլոր մնացած մեր հայ ազգի ժողովրդին իրենց ապահովության համար և փառք ու պատիվ ձեզ նման լավ տղայք սիրակել, այլնասեր։ Մինչ Հայաստան այցելելը Բոնո Ղետխուվե ասոցիացիան Փարիզում կազմակերպել էր բարեգործական համերգ։ Այս նախաձեռնությամբ ասոցիացիան նպատակ ուներ ներեցուկ լինել կարույրա պատերազմում զոհված հերոս զինվորների ընտանիքներին։ Մենք հատուկ հանձնարարությամբ եկել ենք այստեղ մեր ներկայացուցիչ Ռուզաննա Ստեփանյանի, Արտակ Ադումյանի և Նվարդ Ադումյանի ներկայությամբ, մեր ասոցիացիայի կազմակերպության անդամներն են, մյուս ֆրանսուհի անդամը, որի անունն է Օլֆա Ուլեր, ինքն էլ մեծ սիրով այսքան ճանապարհը կտրել եկել են այսօր, որպեսզի կարողանա հանդիպել ձեզ և իր երախտանքի խոսքը ասել, չնայած ինքը ֆրանսացի է, բայց ինքն էլ շատ մեծ խոնարհում ունի ձեր առաջ այնպիսի ծնողների, որոնք լավ զավակներ են դաստիարակում։ Որքան դժվար, բայց նույնքան հպարտությամբ է Տիկին Ռեքսիմեն խոսում իր որդու Մոնթեի մասին։ Մոնթեն կրվեց հայկական պատմական վարանդայում, ասում է Տիկին Ռեքսիմեն, ու հորդորում մեկ ընդ միշտ հիշել, Ֆիզուլի կոչվածը մեր պատմական վարանդան է, ու հենց վարանդայում մարտիրոսվեց Մոնթեն, զոհվելուց առաջ 4 տանկ է ոչնչացրել, ու այդ տանկի վրա ամրացրել է մեր երագույնը, իր երագույնը, պատմում է մայրը։ Մոնթեի մայրը, ում Մոնթեն սրբություն էր սիրում ասել, տան հյուրասրահում Մոնթեի անկյունն է բացել, որտեղ ամեն մի նկար մի սուրբ հիշողություն է, ամեն մի պատվոգիր ու շքանշան մի զորեղ պատմություն է հերոս Մոնթեի ապրած երիտասարդ կյանքից։ Տիկին Ռեքսիմեն խնամքով դասավորել է Մոնթեի բոլոր իրերը։ Սավետ կանգում, Արցախ, դու իմ տուն։ Եկրի սրտի մորը սաղոտքի ձայնով, համարցվեց ոգիտ վիրավոր, գնաս վարով, այսին որ, գնաս վարով։ Ձորժովեց իրակրխարդն եսօր, ձորվելուց հետու ինձ տվեցին։ Est-ce que tu peux lui dire que en fait ça doit être dur pour elle parce qu'effectivement il y a des gens qu'elle ne connaît pas qui viennent chez elle mais que c'est important parce que il faut pas oublier son fils, au contraire il faut pas oublier son sacrifice et que du coup il est parti en héros et que c'est comme ça qu'elle l'a élevé et que donc il faut pas l'oublier. Donc on vient, c'est certes une petite aide, mais c'est surtout, je trouve que ce qu'il y a de plus douloureux dans ces moments-là, c'est
qu'un jour on l'oublie. Donc il ne faut pas qu'on l'oublie. Et donc du coup, je suis très très. Yes, hay chem, bayts zgatsvats em u huzvats. Yerpek voch vok chi morana ayn, inch ka srti mech. Ֆրանսիական բոնող ղեթխուվե ասոցիացիայի ներկայացուցիչների հաջորդ կանգառը Մասիսի շրջանի Դարփնիկ գյուղն էր, Եսայանների ընտանիք։ Եսայանների ընտանիքը քառորյա պատերազմի օրերին երկու զինվոր ուներ։ Ժորան ընտանիքի ավակ որդին էր, ավելի շուտ էր զորակոչվել։ Մինչ զորակոչվելը նա King Box սպորտաձևում լավագույն որակներ էր դրսևորել, բազմաթիվ մեդալներ ստացել։ Մայրը տիկին Մարինեն դժվարանում էր խոսել, արցունքները խեղդում էին։ 19-ամյա որդին հայրենիքին նվիրաբերեց ամենաթանկը, կյանքը։ Միչեմ ասում եք տարապետը սպասին, որ գոնե այդ լուրը սուտպեց գոնե իմա իսկականից, որ երկու ոտը կտրած էր, որ ձերը կտրած Ժորայի եւ իր ծառայակից ընկերների սխրանքն անգնահատելի է։ Այդ սխրանքի առաջ անգամ գլխահակ ու լուրը օտար էր գրացին։ Փարիզի ժամանած Օլֆաուլեդը հազիվ էր զսպում արցունքները։ Նա երկար գանվել էր 19-ամյա Ժորայի լուսանկարների առաջ, փորձելով հասկանալ, թե որտեղից այդքան համարձակություն 19-ամյա երիտասարդի մեջ, և որտեղից այն ուժը, որ կարողանում է այդ ծանր վիշտը տանել Եսայաների ընտանիքը, որն այսօր դեռ զինվոր ունի հայոց բանակում ու դեռ երրորդ զինվորին պիտի ճանապարհի։ Քառորյա պատերազմում Ժորայի, Մոնթեի, Ադամի ու մեր հերոս տղաների կողքին էին ազգությամբ Եզդի զինվորականները։ Հատուկ շնորհակալություն ազգությամբ Եզդի քառորյա պատերազմում զոհված Համլետ Հաջոյանի ընտանիքին ֆրանսիական բոնող ղեթխուվե ասոցիացիայի կողմից։ Համլետը իր արյամ շաղախեց հայոց հողը, թողնելով իր երկու անչափահաս երեխաներին առանց հայրական քնքշանքի։ Տուրքերը, որ կրակում էին, ախպերս այդ տղեն, որ առաջ անգամ ապոստել է, ախ Երևանցի տղեն, ասել է հանգարճ չկրակես, ասել է, որ կրակեցիր չորսս էլ դիակ դառնանք։ Ու որ շարը գցել են, որ երկուսը երկուսի գրանը պես բանա էլի ասել, լրիվ ասկորկ եք հախպում։ Ես սնայպեր տղու այդ ավտոմատ, ավտոմատի պոշնա տարել, ասում որ չլներ, ասում փորս թափում էր գետին։ Մետո տեսա Համլետի աչքերը փակվում է, ասի երևի չհասցրեց մտածի, որ ինքը մահացել է, որովհետև ես տեսել եմ ինչ արել, կադարվել իր հետ, որ աշխարհի փողերն էլ թափեն, իրան չէին փրկելու, ձև չկար իրան փրկելու։ Ասի երևի չհասցրեց խոսածքի, չի էլ մտածե, որ ինքը մահացավ, ասես չէ խոսած, ասի ինչ խոսած, ասեց վախ մամ ջան։ Մենք ֆրանսական կազմակերպություն ենք, բարեգործական, որ կոչվում է բոնող ղեթխուվե, այսօր եկել ենք մեր ծրագրի հավաքածու գումարները, որ կատարել ենք ծրագիրը, բարեգործական ծրագիրը ենք կազմակերպել, համեր քառորյա պատերազմում զոհված ընտանիքներին օգնելու, ազատամարտիկների ընտանիքներին օգնելու համար, այսօր ծրագրի շրջանակներում եկել ենք ձեզ այցելության ու ցանկություն ունենք մեր շնորհակալությունը հայտնել ձեզ։ Քառորյա պատերազմը թողեց իր անդառնալի հետքը, 100-ից ավելի հայ երիտասարդի կյանք, վշտացած մայրեր, կանայք ու երեխաներ, որոնց կողքին չլինելու իրավունք պարզապես չունենք։ Ֆրանսիական բոնող ղեթխուվե ասոցիացիան կշարունակի հանդիպումներն այս ընտանիքների հետ, ինչը խղճի և հոգու պարտք է մարտիրոսված մեր տղաների սխրանքի առաջ։ Քայլում են հպարտ, զինվորներ անբարդ, հաղթական երգով, դե գնանք բարով, եղբայրներ, հայրեր, շարքերում կանգներ, գնում են կռիվ, դե գնանք բարով, հովը սարերի, քաչ մարդիկների ոգով, կմնա սավետ կանգում, արցախ, դու Keep
հոգիդ վիրավոր գնա